Hai, ես Էլինան եմ, դու գտնվում ես իմ ալիքում, այսօր նոր տարի է, ես ոնց որ խոստացել եմ, նկարելու եմ վլոգ, ոչ միշտ վիդեոին անցնելը, այստեղ կա իմ լայվերի էջի հղումը, то есть անունը, իսկ հղումը կա անունի վրա վիդեոյի, որ ցենց սեղմեք, այնտեղ լինքը կա, մտնում ենք, հետևում ենք. Այսօր ես ամբողջ օրը նկարելու եմ վլոգ, հուսով եմ կհավանեք, գնացինք. Ուրեմն ես նոր եմ արթնացել, հիմա ժամը 11-ն է, ես միակ ուտում եմ արագ գլուխս լվացնում, որովհետև հեսա իջնում եմ Վարսավիրանոց։ Մազերս լվացրեց օգտեն, հիմա իջնում եմ, որովհետև ուշանում եմ ահող, որ 15 րոպեմ շացել եմ օգտեն։ Գնում եմ մի խոսքով, դեռ դուրս եկա, մնում եմ չմրսում, վազելով գնում եք։ Հասա։ Ես վերջացրեցի, գնացա սիրուն աղջիկի մտավրցեմ, բայց ադերը ամենը չի, նոյդ ինչ հով ես ամիշտ ես աղջիկա, աշխատումները դու ես շատա գալիս, կգնեմ տուն ավելի մորամ, ասնցեց կտամ, բարձրանան տուն, կանի չեմ սարել, դուրը բացացին Տիրություն է, ես մտացում էի խուճուճան եմ, թե ուղիղ, բայց ճիշտ որոշում եմ կայացրել, ծզեց, մնաց մակյաժը, հետի, բայց ես եմ անելու էլի, Էլենա եք ինձ սիրուն աղջիկա, ու ինչ մաքուր հայլի է, յո, ասենք ու, չէ տեսնենք ռեակցիաները, ծես դուշ եմ տա, Հայրին թացը դրան ուշելություն հենք դարսում։ Միատ առագի մեջ զավտրեք ենք անում, լիքը գործ ունենք, լիքը։ Հացը կերայիք են եմ պրտվելու, շարյուսը փոխեմ գնալ ենք խանութ մանութ, մի քանի բանկ պակաս դրանք առնենք, ու արդեն ընթացքում բարսպրին է, ինչ եվա, ես մազերը ստանում հետ, մեկա դուք իմ հետ գալիս եք, բոլոր տեղերը։ Հիշում եք ես, որ արել ենք, հիմա սրա հեղնաչկի դեմ որն եմ կսում, հավանաբար ես մեկը ինձ թվում է։ Կնում եմ կովե դնեմ ու հեսա դուրս ենք կալիս։ Հիյոն կնելա, իսում ենք հեսա դուրս ենք կալիս։ Բեյբի շարքի հետեր։ Միկ դու ինչ ունես, քոն ինչ գույնը։ Ես ասում էր, որ հետեր բեյբի շարքը։ Բացի դե։ Ես էլ իմնա, բայց ես կթողնեմ, նվերների վիդյոյի մեջ կտեսնեք սա արդեն։ Thank you.
հեշ պետքը չի։ Լոքնոսներս ինչ արել է, նորից գնացինք։ Հա, գնացինք չէ։ Ես ինչ է տակշիրա։ Ասենք մինչև դուրսին մութնգը էլ է։ Ոյ։ Եկանք տուն, մի բան պետքա ուտեմ, որովհետև սոված մեռնում եմ, ձեռքերս տողում եմ, այնքան սոված եմ, որ սիրտս է խառնում։ Առավոտվանից ոչ մի նկարել, այսև չեմ կերեմ, ընդանկապ ծվիկ։ Գնում եմ մի բան ուտեմ, սալատները բանել, ոչ մի բան արած չի։ Չենք դիմացի, կտրում ենք։ Կտրի, չենք դիմացի, կտրում ենք։ Ոխ, մոտս չի։ Լկատուն ինչա։ Լեո, տորտիկ ուտես։ Մի հատ նայքլ է, ինչ է, բայց մի հատ ուղակի նայքլ է։ Ոնից ամենա շատ եմ սիրում ես։ Հիմա ափսոս էլ աչքի դեմ ինչից սկսեմ։ Նայեք, հիմա առաջինը գլուխը առանձնացնում ենք ու ինքը սենց է մնում։ Լեոն, ամոթ է տղա ջան։ Գնում խանդ կաթառնեմ։ Կաթա պետք, որովհետև էկլերա սարքում տատիկը, տորտիկը սարքել է, չամիչով տորտիկ սարքել է, այլ էկլերա սարքում, ամ ուղելի մարդ։ Հիմա ճտնում եմ կաթի հետերից, բարև ձեզ կաթ ունեք, տնական։ Հուսախապ բարձրանում եմ տուն, բայց մենք շազան գնային հեղքովունդ։ Հելստեղ։ Այս եղնիկով էր ասում էիք ավո խալացյանը։ Մեիս տվերը հաղթեր, ինքը շատ լավն էր։ Երիկը իր առաջինը վերը ստացավ ու մի անգամ էլ զարդարեց։ Լավ, նա Երիկ։ Չդիմացա ու մի հատ էլ եմ։ Երիկը չի դիմանում, ուզում է նվերները ստանա, բայց ես ասում եմ, որ պետքա 12-ը լինի, որ հեքիաթային լինի։ Աննմահական տորտիկա, կերար ես տորտիկից Երիկ։ Ինձ է տուրարա։ Ուրա, ուրա տորտը իմնա։ Համ պերի կգամ կկտրեմ։ Ես նախանձն եմ լատտեմ։ Տորձիկը կերավ սախ։ Թխը կերար տորձիկը ստ։ Իմնա։ Սս։ Կմ։ Պարեն ձեզ։ Տորձիկը, բերանը ծրպի մի հատ։ Հիմա ես շորս փոխում եմ, եսի հակրեմ արդեն, տասանց կեսը, գնացինք։
Սյո, արդեն պատրաստ եմ, պետք է մի հատ ես ամեն ինչը դեմ կթարմացվի մակիաժը, բայց հիմա չէ, դեռ շուտ է, տենց 11-ից կես նոր կթարմացնեմ։ Ուջուր ես, թոչիս։ Չիլիո։ Արդեն սեղան ենք, թի կամացով կցում, ժամը 11-ն համարյա։ Այա, ես սրանից չեմ ուտում, բայց սա, թող մենա։ Հսը լերիկն է, խարը։ Մենք եղտան։ Բերեցի։ Ուրեմն, ստեղ դու ինչ ես անում, վիրաժոգներ ես սարքում, մասով տարիք չէ։ Ինքը ճանապարհին սաղ կուտի։ Մենց արեց իր կացեցնի, լեղ գորած էրիքի վրա մի հատ կանֆետ ընգը։ Ուղ ես սրանից եմ ուտելու։ Ստեղ ձիվանն են տեղաշարություններ անում։ Սյո, հերիքա, հերիքա, այս սեղանը պետք է կաշմի։ Սյո, բաժակների հարցում ինձ օգնեց ես երիտասարդը, ես դու կանֆետները դրեցիր ստեղ, դու դեղ դրեցիր ստեղ կանֆետը։ Լեոն էլ էր բարձացեմ։ Հո, պանգի ստորա, ես կեզ դեմ ծուշեղ չեմ արե, բաժակներն է շուրկը տեղ։ Մի արա։ Ուջեմը, ստեղ ինչ է կանի, չիր չամի չեմ դեսնով։ Դու ինչ ես կանդում։ Կանդում եմ չիրը։ Ստեղ երիկ ինչ-որ բան ուտում, արդեն ինչ ես ուտում։ Չիր։ Պա, ինչի չիրա, խնձորի։ Լավ այլի։ Հելը կանաս տեծ կծվես ծիվանի ուրա։ Մամ, ես դնեմ բանի։ Մի վարդա։ Լեոն ասմա, ես ինչ ամեզ խելարը։ Երիկի դուրը եկել ապապողությունները։ Չիրու չամիչն էլ եկավ, բա ուտելու ինչ կա։ Միատ չտեսակ լավ։ Պարզվով ծիվանը հետ պտի տեղափոխվի։ Ստեղ եմ ես նուս։ Զգուշ, լեոն էլ եկել է մասնակցումա։ Տաք, ստեղ էրի չիրու չամիչը։ Դա վարզ է։ Հերիկի տորնուզները չի պահում։ Այս պատուհանի դիզայնը դուրը շատ է գալիս։ Սա ես եմ։ Պոկես։ Պոկիչերը։ Ինչ ես անում։ Որ գամ։ Սյո, տեկ երջ։ Բաժակը, ապս են էր ադրածա։ Ասնում կեր ժանացել էրիք ու լիում խարնում էլ են իրար։ Բաժակներն եք սրկում այժում, մի մոդիկացի, խնդրում եմ դու մոդիկացի։ Բաժակը մեջտեղի շարթելու արվեստ։ Լենա այդ հլենարկ, իմ ամենասիրած բանն է։ Բա սրանք, սրանք։ Հերիկ գալիս ես բալկոնից սոկ բերենք։ Հայո։ Ուրեմն պատուհանը փակում ենք։ Հետ դույս վարի։ Հա, փակա պատուհանը, ինչ ես անկապոս։ Մը նարմ ենք ինչ սոկ ենք ավորը։ Հինա ճան։ Սպասի ստեղ։ Կարելիան այլ։ Կարելիան այլ։ Սպասի հա մի հատ։
տեղ կա սենց սոկեր, ընդեղ կա նենց, էրիկ ինչ տարար, սպասիլ է։ Երեխին չհալա գիրեք, չէ, հա սենց յան կա, ինքը վերցրեց իրա յաները գնաց, ուրիշ սոկե բեր, դրանից է մի հատ, բա էրիկ սպասի մի հատ, ըհը, նես է սենց, վսյո, ընտիրա, ստեղ առանժվյոց սպիտակոտա, ընդես սպիտակոտ կարմրոտ, մնացել է 24 րոպե, ինչ ես անում, ինչ ես անում, ստեղ, գիտես որ նոր տարում 24 օրա մնացել, կատակ եմ անում, Հելինա ինչ ես անում, ստեղ, մի բան արա, նոր տարում մնացել է, ընդամենը 24 րոպե, դուր հա միացել է, Լեոին մի հատ, ես մրգերը, ես համովությունների վրա է աչքս։ Ապը հիմա ստեղ սակուսկի ու վիճակները, ուրեմը ստեղ տասավում ես խետել ալավվան։ Ապը 13 րոպե ամնաց է, Սյարդը խոսումը, սիսենց, սիսենց, սպլեոն կնացր կնել, ուղտանի մանիրը, սի ուղերսնա, երիկը կլանվովնա, ինչ ես նա մետակրքիրը, Սո, նիկոլնա, Եվ որջես ասում, եղք։ Երիկ դու շամպայն խմում ես։ Չէ։ Դու խմում ես։ Քիչ բայց։ Ես կան է, հերիք ես։ Երիկ կլանված լսում։ Լեո, սիրում։ Երիկը Նիկոլին վրազաստում է, ես ստեղ հացեր եմ շարում, սույս ստեղ տնեմ երևի։ Հետոք տեղամ, լեյոն շամպայն ավում, շամպայն ես ուզում, լեյո։ Հստեմ խլի։ Հազինք լեյոյի վիճականը, հարմարա տեղ լեյո, դու էլ ես Նիկոլին դսում։ Լեյո Մրը, եվ թարմանում ենք, արդեն ներկուր շոպ է ամնացել, չանք հասցնում, մնացել է մի ռոպ է, եկեք, եկեք շուտ շուտ, վսյո եկեք, մնացում տաս վարկյան, ես չեմ խմում, դուք վերսյո, Եկեք հետ աշվարխա, էրի կարի որեր է բաս, նա էր, ես էլ է գամ, ուրա, ուրա, շնոր համով, նիրով է, դուր, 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 Չէ, ես բայմ է, այդ կարծիք, երիկ, ձեշկ են աս, լեո, շնոր հավոր, կատում, կատում չի ասկա միջակը տարպում, ման վերները, Ես վիկա իննա։ Վինա սա քոննա, կյանց մեր պապիկի հետ։ Վաո, մերսի, վաք, նում եմ բաց է, գնացի, դուք չեք։ Ես ես հետո ծույց կտամ։ Էրի գինա հլտեսն եմ, իրանը մորաց է։ Իրանը ես գիտեի։ Լավ, նա։ Ուրա, ընկերներ, ճխեցի
արդեն, պասը իր նկարենք։ Ես ինձ ուներ պապիսն ու։ Ես ինձ ուներ պապիկս։ Սալյուտա։ Սալյուտը նայեք։ Լեոն ասում է ինչի վրա է սրանք ցած ուրախաց է։ Ու Էլենա։ Նայեք սալյուտը։ Սալյուտը նայեք։ Սալյուտը։ Լեոն սալյուտն անայում։ Նայեք Լեոն բարձացել է սալյուտն անայում։ Լեոն բարձացել է սալյուտի վրա ուրախացել է։ Ստե մկոյն ենք, լսում տեզ ում ենք, եկեք պարենք մկոնը հան։ Ստեմ եք ես պարելու ավերսում ենք։ Այդ ինչ է։ Մեզ դույս։ Վաո։ Լավ։ Ես երկը շատ եմ սիրում։ Նայեք, ես ավիկային գորգանս ենց կդիմավորենք։ Լեոն է բավջե։ Հարդը վելա իրար։ Միատ ստիղ նայեք ես։ Երկար ժամանակ այս ենց հուդի ու այս ենց կոժունդի շորմար է ուզում ասում եմ, բայդ ոչ ինչ նայեք շատ ավեսնին։ Հիմա մորքուր ենք սեն գալիս։ Էյկան։ Լեոն եկել է դիմավորի։ Հայ ձեզ։ Մի ջերմ չես նոպեր ունենք։ Հա Միկի նվերները բերեք հրը։ Հենա Միկի նվերը։ Հենա։ Քաշոս։ Հեսա Միկոն։ Միկը սես քոն հանարի նայի։ Հա ճիշտ արեցի գոր բացեցի։ Ես էլ մյուս նվերը, հետո ցույց կտամ։ Հիմա գնենք մյուս տատիկի տուն շնորհակալենք։ Այ։ Ուր է Էրիկը։ Հայ Վիկա։ Ես ոտքով եմ գնում։ Գնացի։ Էրիկին տունկա։ Երիկ։ Երիկ։ Որվոնց թողի ճանշինում։ Պարև։ Շորավոր։ Ոս մկնում եք տեկակ։ Բարիվ էտ։ Պարավ տիպքիս։ Պարև։ Անշենք հա։ Շորավոր ձակ։ Շորավոր ձակ ես։
սաղ գնացել են։ Այնքան որ երկուսն ավելի մարդ են։ Անուշին գնացել են։ Էլի նվեր, նվերների վիդեոյում ցույց կտա։ Սիրիկինսի։ Հերիկը մեր շոգ պապն է, տուր մեկը ինձ տղա ջան։ Ես ենց կսում եմ նկարես ա, պրծնում ա, ալյութ, Հերիկը վեր ունենք կստացի, Հերիկ, դեն չեսորվա մեկը վլոգը երեկ ես կնվավարտենք, արդեն գնում ենք տուն։ Ես մենք տուն, սկանը, գնում ենք հնեք, այ մամա ճան, սյամ, սորվա մար սկանը, բարի գիշեր։ Դե ինչ այսօրվա համար պատրաստել է այսքան ուսով եմ հավանեցիք, չմոռանաք դնել լայքեր, հետևելի մեջին, հետևելի մուղիղ եթերների էջին, ահա անունը, վիդյոյի անվան վրևոր սեղմիք, ենտեղ հղում կա, այդ տեղով անցնում ենք և բաժանորդագրվում ենք, ենտեղ ես հաճախակի ուղիղ եթերներ եմ անում, նաև չմոռանաք հետևելի մի Instagram-ի էջին, ասա անունն է, ենտեղ սիրով սպասում եմ բոլորի, թե տակրկիր պոստեր եմ անում, դե ինչ կհանդիպենք շատ շուտով, բայ